Ruben Rubinyan. Dahlicum Lerutyun, Ruben Rubinyan. Շնորհակալություն, պարոն Մարուկյան, կարծում եմ պարոն Վարդանյանի զեկուցող հարց լինելու հետ կապված, եթե մտահոգված եք, կարող եք հանգիստ պաշտպանել այլ երկրների, այդ թվում հարևան երկրների տեխնացուներին զեկուցողների համար, բայց ես այլ թեմայով եմ ուզում խոսել։ Հարգելի քաղաքացիներ, ես ուզում եմ ձեզ պատմել մի աբսուրդի մասին։ Ուրեմն, պարոն Մարուկյանը միշտ սիրում է ասել, ես խորհրդարանական երրորդ ուժի ղեկավար ես։ Հիմա տեսեք ինչ է կատարվում։ Խորհրդարանական երրորդ ուժի ղեկավարը, խմբակցության ղեկավարը, այն պայմաններում, որ Հայաստանում օրական մոտ 400 դեպք է գրանցվում կորոնավիրուսի վարակի, այն պայմաններում, որ երեք գրանցվել է 6 մահ, այսօր 4 մահ, այն պայմաններում, երբ որ պարետատունը, կառավարությունը, բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն լսարան, պետք է իրենց լսարան ունենալը ծառայեցնեն նրան, որ պրոպագանդեն, որ մարդիկ կրեն դիմակ, որովհետև ապացուցված է, որ դիմակ կրելը էականորեն նվազեցնում է համաճարակի տարածումը, այս մարդը եկել է ազգային ժողովում, կրվում է դիմակ չկրելու իրավունքի համար, սա ուղղակի խայտառակություն է, սա խայտառակություն է, սա անպատասխանատվության գագաթնակետն է։ Ու ես նույնիսկ, ստես լավ չի, ես նաև սպասում եմ, որ վաղը պարոն Մարուկյանը գնալու ասուլիստը, ասելու է, այ դիմակ չկրելը օգտագործում են, որպեսզի լրացնեն ընդդիմությանը։ Էդմո Մարուկյանը համաճարակից հետո հիշվելու է որպես դիմակ չկրելու համար պայքարող անձ։